համար ձեր արտահայտությունը, որ այս քաղաքը հուսանքով ապրի, դա ոչ դա ամբողջովին անձնին է։ Իմ նկատմամբ ընտրված ճափանման միջոց կարանքը դրավով փոխարինել եւ երրորդը ինձ չտեղափոխել հետ դատարան նիստերին մասնակցելու համար։ Չեք սպասում շնորհքան քննարկում ավարտին։ Չէ, հետևաբար հաշվի առնելով, որ պարոն Երնիկյանը ներկապային բաց է դնում, ձեզ ցուցադրում է դատարանը, որպեսզի դատարանի ծառայիչից դուրս գա, խնդրում եմ ներեցեք։ Ուրեմն գրանցի իրավունքը դա առաջին հնարավորությունն է, որ դատարանը կարող է գրանցի իրավելով այդ վիճակը ուրեմն շտկել, այդ անմարդկային վերաբերմունքը և դադարեցնել։ Երկրորդը դա Կարո Երնուկյանի մասը գործից անջատելն է և առանց ինքննելն է, ինչը հիմնավոր է և արդեն ներկայացվել է, չեմ ուզում հիմնավորումներին անդրադառնալ, որևէ իրավական հիմք չկա Կարո Երնուկյանի առաջադրված մեղադրանքը, որը ակնհայտ շինծու և քաղաքական պատճառներ ունեցող քողարկված քրեական մեղադրանքը քննել այս գործի հետ։ Կարո Երնուկյանը այս գործի հետ և մեր մյուս պաշտպանյալներից որևէ մեկին առաջադրված մեղադրանքի հետ ինքը կապ չունի։ Դա դրանին համոզվելու համար ընդամենը պետք է ծանոթանալ այն անհետ մեղադրանքներին, որը ներկայացվել է նախագահության մարմնի կողմից։ Եվ վերջապես երրորդ հնարավորությունը, դա իրեն հարկադրաբար դատական նիստերի չբերելն է։ Ի վերջո դատարանը պետք է հասկանա, որ իր գործի մասնակցելու իրավունքը դա անձի իրավունքն է, ոչ թե պարտականություն, ինչպես պարոն Երնուկյանը նշեց։ Եվ հիմա ես չեմ ուզում անդրադառնալ այն պատճառներին, որոնց ուժով պարոն Երնուկյանը հրաժարվում է իր իրավունքից։ Դա պայմանավորված է նրա կյանքին պարտանցող վտանգը չեզոքացնելու անհրաժեշտությամբ, բայց դա կարևոր չի, պետք չէ իրան բերել, որովհետև ամեն անգամ բերելով դատարանը ամեն անգամ նրա նկատմամբ դրսևորում է անմարդկային վերաբերմունք և ստեղծում է մի վիճակ, երբ ռեալ վտանգ է սպառնում նրա կյանքը, նորից ընկնում, պետք չի էքսպերիմենտներ անել։ Այդ մարդը հայտարարում է, որ իր իրավունքը հրաժարվում է, դա ախտում դիպվել չի կարող, եթե մարդը կամոթն է հրաժարվում, չնայած այս դեպքում ինքը կամոթին չի հրաժարվում, ինքը հարկադրված է դա անում իր կյանքից պարմացող վտանգը չեզոքացնելու համար, նորից կրկնում է, այսքան։ Ասեն դատարան ես կարկասեն, շատ ուրախ եմ, որ ասես պարտականությանը, միանում եմ շատ ուրախանալու կարողանալ, ֆիդբեքները շատ հիմնավոր նաև ավելեցին, ես ընդամենը հետևյալ եմ կասեմ արգելի դատարան, ես չեմ կարող ընկալել հասկանալ կամ պատկերացնել, որ իրավաբանության կամ բարոյականության տեսանկյունից ներկայացվածի վերաբերյալ մեղադրանքի կողմը դատարանը կարող է ողջամի հակառակը ներկայացնել։ Բացառված է, անհնար է, բայց ցավոք հուսով եմ, որ այս միջնորդության վերաբերյալ կայացրելի ֆակտը ոչ թե կթելադրվի քաղաքական շարժումներով, անձնավորված կետապարտությամբ, ներշնչության հոգով, որի վերաբերյալ սույն գործով անձով անձանց մասին հայտարարության համար եկավ ներշնչությունը, սա ներշնչություն է, ուզում եմ հավատալ, որ դատարանը պետք է խոսվեց այն մասին, որ դատական նիստերի ներկայանալը դա
Երուսաղեմի մարտական որը սահմանված է քրեական դատավարության ունենց գրքով, դատարանի կանչող անձը մեղադրյալը մարտավորել է ներկայանալ եւ այլ, ես ասեմ, որ Կարո Երուսաղեմը դատարան ներկայանալ հնարավորություն ձեռված է, նա ազատության հետ չի գտնում, որ դատարանը նրան կանչի, նա ներկայանա կամ չներկայանա, ուղղակի դատարանը նրա վարկածը դրսևորելով անհարգելի համապատասխան միջոցներ ունի։ Կարո Երուսաղեմը անազատության մեջ է պահում, նրան հարկադրաբար են վերում դատարան, եւ ինձ սրա համար ենք մենք ասում, որ նրան հարկադրաբար դատարան բերելը ամեն ինչի դա նրա նկատմամբ անմարդկային վերաբերմունք է, որը արտոնվում է դատարանի կողմից, եւ խնդրում ենք, որ այդ պրակտիկան դուք դադարեցնեք հարգելի դատարան։ Եվ նորից եմ կրկնում, պետք չի քրեական դատավարության օրենսգրքի մի քանի հոդվածների այդ շատ նեղ սահմանափակ մեկնաբանության հիման վրա ասել, որ դա անձի պարտականությունն է այն դեպքում, եթե նա գտնվում է ազատության մեջ։ Եթե նա անազատության մեջ ապահում և կան հիմնավոր պատճառներ նրա չներկայանալու համար, դատարանը դա չի կարող, պիտի օրենքի խախտում։ Խոսքը վերաբերում է անձի իրավունքին, որը ինքը հայտնում է, որ ինքը որևէ կերպ կամ մեղադրանքի կողմը որևէ կերպ պաշտպան Շուշանյանի կողմից հայտնած հանգամանքների նկատիչ ուներ, ուղղակի պետք է հիշեցնեմ, որ դատարանը սեփական ցանկությունները իրականության փոխարեն ներկայացնելու վայր չի, և ընդհանրապես էթիկայի նորմերից է փոխվում, որ համապատասխան հայտարարությունը անձին սուստ լինի, և իրականությունը չհամապատասխանող տեղեկությունը չառնի։ Դատախազության գործառույթը ըստ սահմանադրության, այո, մարդկանց իրավունքների պաշտպանությունն է, բայց դատախազությունը փաստացի կատարումը հակառակ առաքելությունը գործառույթն է։ Մեղադրողներ Ենոքյան Չաբոյան, Պաշտպանել Բարասանյան, Հայրապետյան Պաշտպանության Մեժումյան Մխիթարյան Շուշանյան Դիվանովա, 2017 թվականի նոյեմբերի 35-ին, դրմբա Դատական Ուսումնության Նորոս Համբաստանյան, Կարո Հակոբի Ենոքյանի Միշտությունը դատարը որոշեց։ Համբաստանյան Կարո Հակոբի Ենոքյանի Միշտությունը նկատմամբ ստացավ համանուն առանց Հեղական գործից Կարո Հակոբի Երնոյանի մասնորմա հանդյատելը ներշում։ Դեր Կարո Հակոբի Երնոյանի դատականիստի դարջի դարիչ տեղան փոխելու մասով միշնորշում ներշում։ Որոշմը Կարո Հակոբի Երնոյանի ոչ իրավականությունների դեր, դուք շարունակում եք չհարգել, հատկապես և ընդգրկված ձեր պաշտպանական կողմի, դուք շարունակում եք չհարգել օրենքը, հարգել դատարանցուք, ընդհանրապես չեք ասել քրեական դատավարության այդ գրքին, և ձեր գործողությունները նական հայտորեն փաստում են, որ դուք կաշխատված եք և հնարավոր ամեն ինչ անեք պաշտպանական կողմի իրավունքները ոտնահարելու համար։ Դա կատարում եք հետևողականորեն։ Դու դատական նիստի դահլիճի հեռավարից անգամ հարկ չեք համարում այդ նիշման վերաբերյալ հրապարակալ հայտարարել և հարկե դատարանցուցով եք ավարտել։ Ասում
Արգետազան, ես ձեր գործունեությունները դեմ առանձնում եմ, դուք ինձ ընդհանրում եք, չեք թույլ ես ավարտել, գրիչ կա ձեզ, նշումներ արեք, որ ինձ չմոռանա։ Արգետազան, ուզում եմ հավելել, որ թեև ավելի քան հիմնավոր հիմքեր կան ձեզ ինքնավարտական միջոցյան ես համեմատ կա, սակայն դրա կարիք չեմ տեսնում, որովհետև կախորոշված է, դուք մերժելու եք, այս պահին չեմ ներկայացնում։ Եվ մեկ հայտարարություն եւս, ես հայտարարում եմ, որ միանում եմ իմ գործընկեր Մուշեղ Շուշանյանի յուրաքանչյուր բառին եւ ստորագրում եմ դրա այն մասին, որ դատախազությունը, ցույցերի մեղադրանք պաշտպանող կողմը մարդու իրավունքները չի հարգում, շատ վաղուց հեռացել է իր գործառույթներն իրականացնելուց, հատկապես այն գործով դատախազությունը հանդես է գալիս ոչ թե մարդու իրավունքների և ազատությունները պաշտպանող և դրանով մտահոգված կառույց, այլ հանդես է գալիս որպես բաժիչ կառույց։ Հայտարարության փաստը ասեմ, որ ես ունեմ դատականության, քանի որ ցույց տրվել է առողջություններից, հաստատվել հետևյալը, որ հայերի դատարաններ ներկայացել էին, ուրեմն միջնորդությունը դիտավորյալ իրավաբանական և շատ հիմնավորումներ չեն բերվել կալանքի գործից մասնագետներու հետ կապված և հիմնականում միջնորդությունը կարող Երևանը կառուցել էր առողջական խնդիրների հետ կապված և նա մեկ շաբաթ աշխատել էր առողջական խնդիրների մանրամասը նկարագրելու հետ և տրամաբանորեն ներկայացրել էր, թե ինչու համար է իր առողջական վիճակը կտրում Վազարանում, ինքը ինչպեսի հիվանդությամբ է տարակում, եւ այդ հիվանդությունը կարող է բուժվել թե չէ, ինքը ինչպեսի դեղեր է խմել, եւ ինչու համար ինքը հրաժարվում է դեղեր խմելուց, որովհետեւ դեղերը ավելի ազդում են իր առողջական խնդիրն ավելի բարձրացնում են, քան թե ուզում են։ Դատախազության առանձնությունից պարզվեց հետևյալը հարգելի դատարան, այսինքն 6-րդ, որ 40 րոպե պարոն Երկուկյանը խոսում էր առողջական խնդիրների մասին, դատախազները մեծ նախագծությամբ չկարևորեցին մարդը որպես արժեք Հայաստանի Հանրապետությունում։ Ուզում եմ, չգիտեմ, կարող է ներառել դատախազությունը կամ դատարանը, բայց ուզում եմ սահմանադրությունը վերականգնեմ, որ մարդը սահմանադրությամբ համարվում է բարձրագույն արժեք։ Եվ մարդու հիմնական իրավունքներն ու ազատությունները և նրա արժանապատվությունը անխախտելի իրավունք է և բոլոր օրենքները, բոլոր սկզբունքները, անգամ դատավարությունը պետք է այս արժեքի շուրջ կառուցված լինի հարգելի դատարան։ Ինչ է նշանակում, որ դատախազությունը, որը կոչված է իրավունք օրենքներին հետևելու, որպեսզի անձանց իրավունքները չխախտվեն, նա մարդու իրավունքները ամփոփելով, այսինքն կարող Երնուկյանը ներկայացնում է, որ եթե իրեն միջնորդությունը չբավարարվի, ապա ըստ էության իրական ռեալ վտանգ կա, որ նա կարող է մահանալ, բայց դատախազությունը անգամ այս հանգամանքը չի կարևորում և ուղղակի դատախազությունը շեշտադրվում է քերական դատավարության օրենքի դրույթներ, որոնք հարգելի դատարան չեն կարող այդպես մեկնաբանվել և չի կարելի անձի կյանքը, արժանապատվությունը, հիմնական իրավունքները այսքան մսեմացնել և ուղղակի չոր ինչ-որ օրենքներ վկայակոչել, ինչը իմ կարծիքով սա նշանակում է, որ ամբողջ դատախազությունն է այսպես աշխատում։ Փաստորեն դատախազությունը, այո, հանրությունից հեռացված է հարգելի դատարան, դատախազությունը չի մտածում օրենքների մասին, չի մտածում մարդու իրավունքների հիմնական ազատությունների մասին, դատախազությունը հետաքրքրում է միայն այն պարտականությունները, որ կա մարդկանց պարտադրող և այդ էլ հարգելի դատարան վկայակոչում է արտերին։ Հիմա մյուս դեպքը, մյուս դատախազը երբ որ խոսեց հարգելի դատարան, դատախազը անգամ ինչ-որ բաներ շեշտվում է, վերջվում է միջնորդությունից, ինչ-որ բաներ վկայակոչում է, բայց միջնորդության բուն բովանդակությունը աղավարված է, միջնորդության մեջ մանրամասը այսպեսի նշվածներ աղավարվում է, ավելին անգամ իրավաբանությունն է աղավարվում։ Մենք չենք ասում, որ մենք երբեք չենք ասում, որ Կարո Երնուկյանին մեղադրում են հեռախոսական զանգերի համար։ Մենք չենք ասում դա, հարգելի դատարան, հակառակը մենք ասում ենք, Կարո Երնուկյանը հեռախոսական զանգերով շփվել է միայն Վարուժան Ավետիսյանին։ Եվ եթե Կարո Երնուկյանը ինչ-որ մեկին օժանդակել է,
Առավել եմ սա Վարուժան Ավետիսյանի միջոցով պետք է լինի եւ Վարուժան Ավետիսյանի պետք է լինի։ Հարգելի դատարան, ես ուղղակի հա, ուզում եմ ասեմ, եթե դատախազությունը չի ընկնում առաջադրված մեգադրանքը, եթե դատախազությունը չի կարդացել, կարող երկրորդին առաջադրված մեգադրանքը, եթե դատախազությունը չի պատկերացնում, որ մարդը բարձրագույն իրավական արժեք է, այդ պայմաններում ինչպես կարող ենք շարունակել դատավարությունը։ Դատարանը անդեսես բոլոր ես մեր միջնորդությունները հարգելի դատարան եւ ես հայտարարում եմ, որ Հայաստանի Հանրապետության դատարանում ոստնահարվում է մարդու իրավունքները, ազատությունները, Հայաստանի Հանրապետության դատարաններում մարդը արժեք չունի հարգելի դատարան, եւ ես եմ ցավում եմ ասում, եւ ամեն անգամ, երբ որ այդպեսի բան լինի, ուղղակի այլ ոչ թե դատարանին եմ ասում, ոչ թե գլխավոր դատախազին եմ ասում, ասում եմ միջազգային կառույցներին, որպեսզի իրենք տեղյակ լինեն, թե ինչ է կատարվում Հայաստանի Հանրապետության դատական համակարգում։ Հայտարարում են, որ Հայաստանի Հանրապետությունում դատախազությունը ոչ միայն չի կատարվում սահմանադրության նախատեսելի գործառույթները, այլև դատախազությունը Հայաստանի Հանրապետությունում հանդիսանում է մի կառույց, որը մասնավորապես իրականացվում է քաղաքական ռեպրեսիաներ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների նկատմամբ։ Եվ մարդկանց իրավունքները համակարգված կերպով օգտահարող մարմին, այդ թվում նաև կյանքի իրավունքը, բազմաթիվ գործեր կան, երբ հաղթվել է Հայաստանի քաղաքացիների կյանքի իրավունքը, այն քաղաքացիների, որոնք գտնվել են պետության բացառիկ հսկողության ներքո կամ պետության բացառիկ հոգատության ներքո, եւ այդ անձանց կյանքի իրավունքի պահպանման վերաբերյալ որևէ պատշաճություն չի կատարվել, սա ընդամենը մի ազդեց։ Եվ բազմաթիվ այլ դեպքեր կան, երբ դատախազության փոխտվությամբ, դատախազության կամայական անգործության հետևանքով անձանց նկատմամբ թերսևորվել է մարդկային վերաբերվում, ինչը նաև որոշ դեպքերում հանգեցրել է այդ անձանց կյանքի իրավունքի խախտումը, այսինքն այդ անձին մահացել։ Սա դատախազության մասն է։ Հեռախոսներ լինի, գործի ընդդեմ մարդկային հարցերի դատարան, դիսկուրս ավել հեռախոսը համարներ, որ օգտագործել է քննի տարածքը, դա հեռախոսը համարների ցանկտա։ Հիմա եթե այդ հեռախոսը համարները վտանգան են տեղական իրավապահ մարմինների, մենք առնենք, որ հեռախոսը համարները կարող են անջատվել։ Հիմա ի՞նչ ասում, հարցերը Եթե հեռախոսը դիսկավորել է հարցակրությունը, ու իրավապահ մարմինը չի դարձել հեռախոսը, որ դիսկավորել է հարցակրությունը, այսինքն դրանք ծտել են, օրինակ եթե մենք մարմինը դեպի հարցակ, այսինքն դրանք ծտել են, բայց եթե հարցակ դիսկավորել է, որտեղ հետագայում մենք բնորոշ կարող ենք Ես եմ
Սարգելի ճարգում երկությանի դրվի դրվակն է, որ մեկանգանցի առաջադրվել, ուրեմն դրվակի առաջին ընչուկներ նորի դատեմ, որ պաստորին հետևյալ բանի համար է մեկանցում, այդ նպատակով կտյալ որոտում արսակիտական գիտելիցեն ռադիոկապի միջոցների շահագործման առանձնահատկությունների վերաբերյալ։ Սա է։ Երկությանը ինչ որ մեկին բերել է, եւ այդ մեկը ապստամբների ռադիոկապից օգտվելով միջոցների առանձնահատկությունների վերաբերյալ իբրև թե տեղեկությունները փոխանցել։ Ահա։ Իդեպ, մեգադրանքը փոփոխվել է, մեգադրանքը փոփոխել է երկությանը, միջև մեգադրանքը փոփոխել է, երկությանի մեգադրում էին, որ դա ցկտել է ռադիոկապով ապահովել ապստամբների Եվ ավելի քան 4 ամիս մեդալիանքը հենց այսպիսին է։ Այս օժանդակելա այդ առարկների կատարմանը, ուրեմն որևէ չեմ ասում իրավաբանի մոտ, որևէ անաչար դիտողի մոտ, որը տեքստ իրավաբան չի, բայց ունի տրամաբանելու և փաստերի հիման վրա հետևությունները չանող ունենալություն, ուրեմն որևէ խաստը չի կարող հարուցել, որ այդ մեղադրանքը ծայրից ծայր Եհովին շինծու մեղադրանքը։ Եվ դա ոտայի մանյանի մի բանի մարդին, որ կարող երկությանի նկատման իրականացվում է քաղաքական հետապնդում, նրա նկատման նրա առաջադրված քրեական մեղադրանքները Եհովին շինծու է, Եվ այդ քաղաքական հետապնդումը ընդհանրում են փողարկում այդ քրեական հետապնդումը, այսպես ասեմ, որովհետև նույնիսկ այն, ինչ որ մերձակերպում է իրանք, եթե ընդունենք, որ այդ համայն 100% չշտանում է, փաստերը կասկածից ընդհանրում, ընդունենք, որ դրանք իրականության մեջ տեղի են ունեցել, Նույնիսկ այդ պարագայի մասեր, որ Կարո Երուսյանը օժանդակել է այդ պարագայի կատարմանը, այդ է մասին, նման հետևանքյան հանդես պարտածի հնարավորություն։ Այնպես, որ ես պրինցիպ գտնում եմ, որ միջնորդ սիստեմը շատ տեղին էր, այսքան մանրամասն ես գտնում եմ, որ ներկայացնեմ, կարիք էլ չկա, որովհետև ամեն ինչ առանց այդ էլ շատ ակնհայտ է։ Եվ ապացույցներ հետազոտելու անհրաժեշտություն իրոք ես դեպքում։ Ես գտնում եմ, որ չկա։ Ես ընդհանրապես հետևյալ հրաժարական հարց եմ ուզում բարձրացնել։ Եթե պարոն Երևանյանին այն իրավատրակցել վարակարական դրել շեշտությունները ծածկելու կամ պատանդեր պայմին օժանդակելու հարցում, եթե ինքը չօժանդակեր, չեն լինելու այդ հարցերը կամ իր օժանդակության դադարեցման պայծառ 20-ից հետո, արդյոք վերացավ այդ զավթած շենքշինության հանգամանքը կամ ավիտյուրին դարձավտը ազատել է կամ պատաններին ազատել, այսինքն իր, այսպես ասամ, վնացած զերսպան, ապսի 25 իր վերթականման արդյունքում, ինչ են փոխվեց, եթե ինչ ուրանդարությամբ այդ խնդիրը պիտի վերանար կամ ինքը նպաստում էր դրա, եթե ինչ-որ բանի նպաստում էր, այսինքն ինքը օգտվում էր մոտալիտի, լավ ամսի 25 իրեն ձերբակալելուս կանանալությունից հետո այդ խնդիրները վերացան, իսկ եթե չվերացան, ապա ինչպես յուրին դարձավ, շենքը ազատելու կամ պատանդերին ազատելու հարցը, այսինքն իր վերականգնումը արդյունացի
հիացրել է քաղաքական ավետի դիարակտերը, որպեսի կարող է ունենք դերադար կառաջանա։ Ավետին ասել, եթե ակամբողակի կան, կա, ապա այդ օրերի հարյուրավոր, հազարավոր մարդի բաց տեքստով ուղակի գնում էին որևէ կերպ օգնելու, մեկը սնունդ տանում, մեկը ծխախոտ տանում, բոլորին պիտի ունենա օժանդակելու և աջակցելու համար մեղադրանք կառաջարկեն։ Բայց բոլորը չեն արել, արել են որոշակի մարդկանց, այդ թվում կարող Երուկյանին, որովհետև իր նկատմամբ, այսինքն լինելով այդ քաղաքական ուժի ներկայացուցիչը կամ աջակիցը, պետք է նրա վնասազերծել այս միջոցով, այսինքն քաղաքական ուժի նկատմամբ հաշվի առնել ամբողջացնել։ Հետևաբար այն շինություն մեղադրանքը, որ կարող Երուկյանը աջակցել է չեն շինությունը զարդելու կամ կապանել պահելու, դա միայն ծիծաղը հանկարծ արդար որոշում կայացնենք, հետաքրքիր է մեղադրող կողմը ձեզ կդիտի որպես ապստամբ, թե Համասանյան կարո Հակոբի Եղուկյանի նկատմամբ հետապնդումը դատարեցնելու մասին միջնորդությունը, ղեկավարելով Հայաստանի Հանրապետության քաղաքական ուժերի դատավարության օրենքի 41.300 որոշեց պաշտպան Տիգրան Հայրապետյանի միջնորդությունը, միջնորդության քննությունը, համասանյան կարո Հակոբի Եղուկյանի նկատմամբ քաղաքական հետապնդումը դատարեցնելու մասին հետաձգել, ինչպես քաղաքական հանգամանքների պաշտպան. Dar nu vor să aplice.